And now it's my great honor to welcome the Charge d'Affaires of the United States Embassy in Yerevan, Mr. Bruce Donahue, to offer some remarks. Եվ այժմ մեծ պատիվ ունեմ հրավիրելու Հայաստանում ամենադեսպանության գործերի հավատարմատար Bruce Donahue-ն իր բացման խոսքը հղելու համար. David, thank you very much. I'm absolutely delighted to be here for the swearing-in ceremony today. David, շատ շնորհակալություն, ես իրոք շատ ուրախ եմ այստեղ այս երգման հնարավորությունը ներկա գտնվելու համար. The ambassador, who is right now out of the country, really wished he could be here today, and I want to forward his greetings to all of you. Դեսպանը, որը ներկայումս Հայաստանում չի գտնվում, նա իրոք ցանկանար այստեղ լինել եւ այս առումով ես իր ուղերձն եմ հղում ձեզ. First of all, to the trainees, I'd like to congratulate you on the completion of your training. The last 11 weeks, I'm sure, have been interesting, exciting, and sometimes perhaps even a little bit scary. Նախ եւ առաջ վերապատրաստողին ես կցանկանայի շնորհավորել ձեզ ձեր 11 շաբաթվա վերապատրաստման դասընթացը բարեհաջող կերպով ավարտելու համար, որը բավականին դժվար է եղել, ինչ որ միտեղ նաեւ վախենալու համար, բայց շնորհավորում ձեզ այդ կապակցությամբ. The Peace Corps presence, as David said, in Armenia dates back 20 years, and I really have to emphasize from the embassy point of view, from the U.S. government point of view, that the Peace Corps volunteers have contributed immensely to the goodwill between the United States and Armenia. Եվ ինչպես Դեյվիդ նշեց, խաղաղության կորպուսը արդեն շուրջ 20 տարի ինչ Հայաստանում է գտնվում, եւ ես պետք է նշեմ, որ խաղաղության կորպուսի կամավորները լինելով այստեղ մեծապես նպաստել են Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների զարգացմանը. And I can only second the statement that David made, in that in some sense, and apologies to my ambassador, you are our greatest ambassadors. Եվ ինչպես նաև պետք է նաև կրկնեմ այն մտահոգությունը, որ Դեյվիդը նոր նշեց, որոշ առումով դուք նաև հանդես եք գալիս որպես Միացյալ Նահանգների դեսպաններ. President Obama, Secretary Clinton have repeatedly spoken about the importance of service to our nation and the world, and the Americans who are about to be sworn in here today represent the best of that ideal. Նախագահ Օբաման, ինչպես նաև պետքարտուղար Քլինտոնը բազմակի անգամ խոսել են, որ կարևորվում է ծառայությունը ազգի եւ աշխարհի համար։ Եվ ամերիկացիները, որոնք այստեղ գտնվում են այստեղ եւ շուտով իրենց երթումն են տալու, ներկայացնում են այս գաղափարախոսությունը. These 42 individuals and in fact 44 individuals have really put their lives on hold in the United States to come here for 2 years to volunteer their time and energy for a greater purpose. Այս 42 անհատները, ավելի ճիշտ 44 անհատները իրենց Միացյալ Նահանգների կյանքը ոնց որ մի կողմ են դրել եւ եկել են այստեղ ավելի մեծ նպատակի համար ծառայելու համար. We're all here today to celebrate their first step towards achieving a very grand and noble goal of peace and mutual understanding. Մենք բոլորս այստեղ ենք գտնվում, որպեսզի նշենք այն մեծ քայլը, որոնք նրանք կատարում են, ավելի մեծ ձեռքբերումներ ունենալու եւ ավելի արդար նպատակի հասնելու համար, որը կխրախուսի խաղաղությունը եւ փոխըմբռնումը. And to the volunteers, I want you to know that your service and your unique role as volunteers is truly appreciated and valued. The ambassador and I, when we travel about the country, like to meet with you to get your impressions of how it's going outside the capital. Եվ կամավորներին ես ասեմ, որ ես իրոք գիտեմ, թե ինչպեսի յուրահատուկ դեր ունեն կամավորները եւ դա իրոք շատ մեծապես գնահատվում եւ արժեքավորվում է. Դեսպանը եւ ես հաճախակի այցելում ենք Հայաստանի տարբեր վայրեր եւ դուք ավելի լավ գիտեք, թե ինչպեսին է կյանքը մայրաքաղաքից այն կողմ։ Եվ դուք հայերի կյանքը եւ առօրյան, ինչպես նաեւ նրանց մտածելակերպը ավելի լավ եք հասկանում, ավելի լայնորեն եք ըմբռնում այստեղի կյանքը. You, the volunteers, have a deep understanding of Armenians' aspirations, their hopes and their dreams, and these are things that you understand much better than we who serve at the embassy. Դուք ավելի լավ եք հասկանում Հայաստանի հայերի նպատակները, մտածելակերպը եւ շատ ավելի լավ պատկերացում ունեք Հայաստանի կյանքի մասին, քան մենք աշխատելով դեսպանությունում. I also want to acknowledge the many people in Armenia who contribute to the success of the Peace Corps' important work. Եվ նաև կցանկանայի արժանի մատուցել նաև այն բոլոր մարդկանց, որոնք մեծապես գնահատում են խաղաղության կորպուսի կողմից կատարված աշխատանք Հայաստանում. This includes various ministries, Սա ներառում է տարբեր նախարարությունները,
host families, հյուրընկալող ընտանիքները, local counterparts, schools, universities, and hospitals, տեղական գործընկերները, դրանք կլինեն դպրոցները, համալսարանները եւ հիվանդանոցները, and also many NGOs where our volunteers sometimes work. ինչպես նաեւ շատ հասարակական կազմակերպություններ, որտեղ երբեմն կամավորները իրենց աշխատանքներն են կատարում։ I would also like to thank the host families in our audience today. Եվ ես կցանկանայի նաեւ այսօր ներկա գտնվող հյուրընկալող ընտանիքներին շնորհակալություն հայտնել։ I wish to extend a very sincere and heartfelt thank you to every one of you who have hosted a volunteer. Կցանկանայի սրտանց եւ շատ անկեղծ շնորհակալություն հայտնել ձեր բոլորին, ովքեր որ կամավորներ են հյուրընկալել։ I'm well aware of the personal sacrifice that many of you make in order to host a volunteer and to make that volunteer feel at home in your family. Ես իրոք լավ քաջատեղյակ եմ, թե ինչպիսի մեծ զողողության եք գնում ազնական զողողության, որպեսզի ձեր ընտանիքում կամավոր հյուրընկալեք եւ նրան դարձնեք ձեր ընտանիքի անդամը։ Volunteers, on behalf of the embassy and the people of the United States, we thank you for your service. Կամավորներ, դեսպանության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդի անունից շնորհակալություն ենք հայտնում ձեր ծառայության համար։ And you are out there representing the United States and the values of the United States 24/7. Եվ դուք գնելով ձեր համայնքներում դուք ներկայացնում եք Միացյալ Նահանգները եւ Միացյալ Նահանգների արժեքները 24 ժամ 7 օրվա ընթացքում, ողջ ընթացքում։ And we very much appreciate your commitment to advancing mutual understanding between the United States and Armenia. Եվ մենք մեծապես գնահատում ենք ձեր պատրաստակամությունը, որպեսզի ավելի խորացնեք Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև փոխադարձ հասկացվելիության նպատակը։ A message from Mr. Armen Papyan, head of the Department of Youth Policy at the Ministry of Sports and Youth Affairs. Իսկ հիմա կլսեք սպորտի եւ երիտասարդության նախարարության երիտասարդական վարչության պետբարոն Armen Papyani ուղերձը։ Հարգելի պարոն Donahue, հարգելի պարոն Lili, հարգելի կամավորներ եւ հյուրեր։ Արդեն 50 տարուց ավելի է ինչ խաղաղասեր գործունեություն է իրականացնում ԱՄՆ խաղաղության կորպուս Հայաստանում։ Շուրջ 20 տարի է ինչ Հայաստանի Հանրապետությունը իր հյուրընկալ դռներն է բացել կորպուսի կամավորականների առջև։ Այս տարիների ընթացքում տարբեր սեռի, տարիքի, կրոնական պատկանելիության, քաղաքական հայացքների տեր հարյուրավոր կամավոր ամերիկացիներ են այցելել մեր երկիր, իրենց նվիրված եւ բարյացակամ աշխատանքով նպաստելով մեր երկրի մերձեցմանը, միմյանց մշակույթների, ավանդույթների ճանաչմանը, բարեկամության ամրապնդմանը։ Dear Mr. Donahue, dear Mr. Lilly, dear volunteers, and dear guests. It has already been more than 50 years since the U.S. Peace Corps began doing its positive work across the globe. And it's been more than 20 years since the Republic of Armenia opened its hospitable doors to Peace Corps volunteers. During this time, hundreds of Americans belonging to different ages, religions, and political views have visited our country, and through their dedicated and kind work have assisted the establishment of closer relations between our countries, allowed us to share each other's cultures and traditions, and helped create strong friendships. Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության անունից թույլ տվեք ողջունել բոլորիս կորպուսի Հայաստանում 20-ամյա գործունեության կապակցությամբ։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը հաջողությամբ համագործակցում է ձեր կազմակերպության հետ։ Կարծում ենք, որ այդ համագործակցությունը տարեցտարի ավելի կընդլայնվի 2010 թվականի սեպտեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների խաղաղության կորպուսի միջև կնքված փոխըմբռնման հուշագրի ոգու եւ տառին համապատասխան։ On behalf of the Ministry of Sports and Youth Affairs, I would like to congratulate all of you on the 20th anniversary of Peace Corps in Armenia. The Ministry of Sports and Youth Affairs appreciates and values its successful cooperation with you. We think that this cooperation will only further grow in the future based on the spirit and ideas set forth by the agreement between the Ministry of Sports and Youth Affairs of the Republic of Armenia and the U.S. Peace Corps. Հատկապես կարևորում ենք այն հանգամանքը, որ հայաստանցի երիտասարդները հնարավորություն են ստանում խաղաղության կորպուսի օժանդակությամբ քաղաքացիական հասարակարգի կայացման եւ համայնքային կյանքին ակտիվորեն ներգրավելու ուղղությամբ։ Թույլ տվեք ներողություն խնդրել, որ ծանրաբեռնվածության պատճառով չկարողացա անձամբ ներկա գտնվել նոր կամավորների երթման արարողությանը եւ եւս մեկ անգամ ողջունել եւ շնորհավորել բոլորիդ, ցանկանալով բեղմնավոր եւ խաղաղ գործունեություն, ձեր կազմակերպության պարտավորեցնող կոչմանը համապատասխան։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարար Արսեն Քարամյան. We would like to especially emphasize the fact that thanks to the support of Peace Corps Armenia,
Youth in Armenia have the opportunity to be more involved in building a civil society and to become more actively involved in their communities. Please excuse my not attending the swearing-in ceremony of the new volunteers due to my overloaded work schedule, but once again, I would like to congratulate all of you and wish you successful and peaceful work.